ջուրը գնում եք, հա, այսպես։ Ջուրը առնում ենք, բարև ձեզ։ Առանց առնելու հնարավոր չէ, փոքր երեխաներ ունենք, փորիկը ցավում է։ Շատ վատ ջուր է։ Ինչքան է հիմա այս, քանի որ գնել եք։ Ես այս ջրին 1000 դրամ եմ տվել, մինչև իրիկուն էլի չի լինելու, նորից ես պիտի առնեմ։ Օրը քանի լիտր եք գնում։ Օրը քանի լիտր է գնում, 11-12 լիտրից ամեն օր առնում եմ։ Հիմա եւ ջուր եք գնում, եւ ջրամատակարարման համար եք գումար մուծում։ Հա։ Ինչ եք պատրաստում անել։ Այսքան ինչքան եք տևում։ Դե մենք անցած տարի էլ բողոքեցինք։ Անցած տարի էլ բողոք։ Որ խոսանք սրտանց ադուշի, ընկեր ժողովուրդ ենք, ամոթ է էսի։ Անցած տարի էլ բողոքեցինք, ոչ մի բան չեղավ, ոչ մի շարժ չեղավ։ Էս 3 տարի։ Լա անցած տարի մի քիչ ասենք ջրերը մի քիչ չառանք, հələ ասենք ամառ չմտած ջուր ենք առնում։ Ժողովուրդ ենք, ամոթ է, երեխա ենք պահում։ Այդ չդնեմ ծավալվեմ, էլ բան չանեմ, եթե ասենք մարդ կա, էս իմ ասածը թեն մարդկայնորեն վերագրի իան, ասենք որ իա երեխեն է, այս տուֆտա ջուրը գնացեք խմեք, են ախպեր։ Գնացեք խմեք։ Քանի օր է որ այս խնդիրը կա։ Քանի օր էս մի ամիսա ջուր ենք առնում, ցավը տանեմ։ Ամեն տարի մայիս ամսից մենք սկսում ենք ջուր առնել։ Ու այս տարի ասենք այդ կապված որ ամռան անում։ Ասում են ոնց որ բասեյնները ջուր են լցնում, մեր ջուրն էլ արդեն փոխում են վատ ջրի։ Ասենք ժողովուրդ կա խոսացող, ասող գոնե բարգոնից, ասեք ախպեր, մարդիկ եկել են։ Ժողովուրդը պետք է, կուկուլակ էտում է, ջուրը լավ էլ էտում է։ Թող փորձեն։ Ռաջան, անհատական չխոսանք, ախպերս, էս է արդեն ստե չի հասել։ Ստե է հասել, թո սաղն էլ խոսան ասել, ընկեր։ Պուլպուլակ էտում է, խանութի ջուր է։ Սաղս է խոսացի, ասեցի։ Էլի ուրիշի ձև ասել։ Բայց տեղ չի հասնում մեր ասածը։ Դրա համար եմ ասում, բան կա ասելու, ասել։ Ասում ենք, բայց անելու բան չի, ամբողջ օր Ապրի, սսի ոնց որ նատուրի, յա սրտապղծություն է, յա էլ էս ջուրը, ընկեր։ Ամեն ամառ այս վիճակն է մեր մոտ։ Ինչ է արած է։ Պուլպուլակի ջուրը էտում է 24 ժամ, բայց խանութից են ջուրն առնում։ Ախպերս Էլ ուրիշի խմի, եթե տղ հես խմի, սենց ասեմ, ինձ նատուրի սրա գույնը նայ ու խմի։ Էսի խմելու բան չէ, էսի հորս արև, էսի սես լվացվում ես կամ բան, վրը լրիվ սիպտակ ու Լվացվելուց հետո ձեռքերի վրա էլ է։ լողանալուց հետո էլ այ անո ջան, սաղ մարմինդ քոր ա գա, սաղ ջանդ քոր ա գալի։ Ընկեր, արդեն ես, էսի լավ, արդեն հուշտ եմ մնում։ Ես այնքան բորբոքված, ասենք, ես կյանքում ոչ, չգիտեմ էլի, բայց գոռալով ասում եմ, էսի մարդասպանություն ա, սրբապղծություն ա, ընկեր։ Այսօր իմ երեխեն 3 տարեկան երեխա ունեմ, պուլպուլակից 10 մետր հեռու կա, այնքան եմ ասում մի խմի վատնա, մի խմի վատնա, որ պուլպուլակն ասում է վատնա այս պուլպուլակը։ Էլ ինչ ասեմ, թե այսքան հետո պիտի բան փոխվի, հարց չկա, թող փոխվի, ալալա, թող փոխվի։ Եթե չէ, չէ։ Լսեն ու իրոք չոտկա, ես էլ չեմ կարող խմեմ։ Ես խմում եմ, լավ չեմ զգում ինձ։ Շուշու զուգարան, զուգարան, զուգարան։ Ընկեր, էսի մարդասպանությունն ա, սրբապղծությունն ա, դրանից ավել։ Էլ ավել ասելու բան չունեմ։ Իրանք թող Եթե մեկը կա, կարա սրան հարցի լուծում տա ու չի ֆայմում, ու չի անում, ու ալարում, ամոթ իան, սրբապիղծը ինքն ա ուղղեմ։ Այդպես կարամ ասեմ։ Ես գնաց։ Ավելացնելու բան ունեք։